Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ձեր նոր տարին շնորհավոր լինի, Աստված ձեզ օրհնի, Եսօր ուզում եմ խոսեմ սուրբ կյանք ապրելու մասին, հնարավոր է սուրբ կյանք ապրել, թե չէ, կարճ պատվիրանը, այո, հնարավոր է, կարճ պատասխանը կները, կարճ պատասխանը, այո, հնարավոր է, Աստծո զորությունով, Աստծո սերով, Աստծո ողորմությունով հնարավոր է, և ավետարանով ապացուցելու է. Քանի որ Աստված ասել, մենք որ սուրբ ապրենք, մեղք ճիշտ է, մեկ-մեկ սխալվում ենք, մեղք գործում ենք, բայց մենք ունենք բարեխոս մեզ համար, իանունը Հիսուս Քրիստոսը, մեզ համար բարեխոսում է, մեզ համար բարեխոսում է, և եթե մեղք ես գործը, կարաս խոստով անվես, Տեր Հիսուսին, Հայր Աստծուն, և ինքը արդար է, և հավատարիմ, ձեզ ներելու, մաքրելու, սրբելու. Բարք Տեր աջ, դուանում եմ շնորհակալ եմ Աստծուն, հիմա կարդամ Ա. Պետրոս, առաջի գլուխ 15-16-ը, ասում է, այլ ինչպես որ ձեզ կանչողը Աստված սուրբ է, դուք էլ սուրբ եղեք ձեր ամբողջ կյանքով, նայ պատվիրում են, որ սուրբ կյանք ապրենք, քանի որ գրված է, սուրբ եղեք, որովհետև սուրբ եմ ես, Աստված պատվիրել է իր ժողովրդին սուրբ կյանք ապրենք. Եթե հնարավոր չլիներ, չէր պատվիրի, ասինքն Պետրոսն էլ ասում ստեղ, հիմա կարդանք Ա. Տեսաղոնիկացիների 4:7-ը, միթե Աստված մեզ կոչ արեց մեր բղծալիս կյանքը շարունակելու, թե սրբության ապրելու, հետևաբար, ով արամարում է սրբության այս պատվերը, ոչ թե մի մարդու է անարգում, այլ նույնը ինքն Աստծուն, որ իր Սուրբ Հոգին տալիս է մեզ, Սուրբ Հոգին մեզ տվելա, որ մենք կարնանք սուրբ կյանք ապրենք, Տեր Հիսուսի արյունով մենք մաքրված ենք, ազատված ենք բոլոր մեղքերից, բոլոր մեղքերից ազատված են, ոչ մի մեղք մեզ չի կարա կապի, ոչ մի մեղք փողասիրություն կլինի, թե կնգամոլություն կլինի, թե ավտոյասեր, թե այս աշխարհի, ոչ մի բանի կապանք դու կարաս բոլոր կապանքներից ազատվես, Հիսուս Քրիստոսի անունով և Հիսուս Քրիստոսի արյունով, հիմա կարդանք Ա. Հովանես 3:8 ոնց որ, որդիակներ իմ թող ոչ ոք ձեզ չխափի, ով արդարություն է անում, արդար է, ինչպես որ Քրիստոս ինքն է արդար, իսկ ով մեղք է գործում, սատանայի հետևորդ է, որովհետև սատանան հենց սկզբից մեղք է գործում, և Աստծու որդին աշխարհ եկավ, որպեսի վերջ դնի սատանայի գործունեությանը, Հիսուս Քրիստոս եկավ վերջ դրեց սատանայի գործունեությանը, բոլոր կապանքները, մեղքերը, սաղեց, սխալները գալիս էր սատանայից, և Աստված եկավ քանդեց, Տեր Հիսուս եկավ քանդեց, մենք էլ չենք կարա արդարանանք, ասենք սատանան ստիպեցանը, բայց սատանայի ուժը ոտնահարված է Հիսուս Քրիստոսի անունով, Ղուկասի 10:19, Տեր Հիսուս ասեց, ես ձեզ իշխանություն եմ տալիս, ոտնահար անել չարի ուժերի վրա, օձերի կարիճների վրա, և ձեզի ոչ մի բան չի վնասի, ուրեմն պիտի հավատանք, և հավատքով առաջ գնանք, հավատքով պիտի ապրենք, որ ասում ենք, այո, մենք կարանք սուրբ կյանք ապրենք, ոնց ենք սուրբ կյանք ապրում, հեշտա, սիրիր քո Աստծուն, և սիրիր քո հարևանին, քո դիմացինին, քո անձիպես, դու ես երկու պատվիրանները պահելով, սուրբ կյանք ես ապրում, եթե դու քո հարևանին սիրես, քո անձիպես, քո դիմացինին սիրես, քո անձիպես, անհնարինա դույան սուտ խոսաս, խապես, կողանաս, սպանես, թալանես, նախանձես, քո անձին դու այդքան բաները կանեիր,
չէր անի, դամար անընարինա դու դիմացինին աներ, եթե այդ պատվիրանը պահեիր, պարկ տիրոչը, ուզում եմ մի համարել կարդամ Եփիսացիների 5:26-ից, սա եկեղեցու մասին ասել, եկեղեցին, այսինքն մենք ժողովրդը, ով հավատում է Հիսուս Քրիստոսին, կոչվում են եկեղեցի անդամ, մենք բոլորս եկեղեցու անդամ ենք, եկեղեցին շենք չի, ժողովուրդն է, շենքը ժողովարան է, հավաքվում ենք, ժողով անենք, Աստծուն փառք տանք նեղ աղոտ կանենք, բայց շենքը քարը եկեղեցի չի, Աստված ասեց, մարդու ձեռքով չի լինելու եկեղեցին, հենց իրա ձեռքը, Աստված իրա ձեռքով մեզի ստեղծեց իրան նման, հիմա կարդամ Եփիսացիների 5:26-ը, որպեսի ջրի լվացումով մաքրի այն և սրբի իր խոսքով, Աստված ուզում ես սրբվես, մաքրվես խոսքով, Աստծո խոսքը կարդացեք, Աստծո խոսքը միացրեք, լսեք, դուք մաքրվում եք, Աստծո խոսքը զորություն ունի ժողովուրդ, Աստծո խոսքը որ լսում ես, միտքը դա մաքրում, աչքերը դա մաքրում, անկաչները դա մաքրում, բերանը դա մաքրում, քո ներսը մաքրում է, ինքը ավտոմատ մաքրում է, զորություն ունի Աստծո խոսքը, դամար լսեք, չեք կարող կարդակոնը լսեք, որպեսի ջրի լվացումով մաքրի այն, այնպես որ եկեղեցին իրեն ներկայանա, այսինքն եկեղեցին ներկայանա Աստծուն, ամբողջ փառքով առանց որևէ առատի կամ խորշոմի և կամ ուրիշ թերության, այլ լինի սուրբ և անարատ, եկեղեցին պիտի լինի սուրբ, անարատ և իր փառքով ներկայանա Աստծուն։ Քրիստոնյաներ կան ասում են դժվարը քրիստոնյա կյանք ապրելը, էդի սուտ է, Տեր Աստված քեզ տալիս է զորություն, իշխանություն և իր Արյունը և իր Հոգին, որ դու կարնաս մաքուր կյանք ապրես ու հեշտ ապրես, Հիսուս Քրիստոսը ասեց, արեք ինձի բեռնավորներ, իմ լույսը թեթև է, ես ձեզ հանգիստ կտամ ու իմ բեռը հեշտ է, Մատթեոսի 11:28-ը ասում է, եկեք ինձ մոտ դուք բոլորդ հոգնածներ և բեռնավորվածներ, և ես պիտի հանգիստ տամ ձեզ, վերցրեք իմ լուծը ձեզ վրա և սովորեցեք ինձանից, որովհետև հեզ եմ ու սրտով խոնար, և դուք ձեր հոգեկան հանգստությունը պիտի գտնեք, քանի որ իմ լուծը տանելի է և իմ բեռը թեթև, դերմե, իա լուծը տանելի է և իա բեռը թեթև, իսկ եթե եկեղեցին ասմը քրիստոնյա լինելը դժվար կյանքա, Աստծո խոսքին հակառակ ասում, էլ ինչ ասեմ, Աստծո խոսքին հակառակ ասում, ով Աստծո խոսքին հակառակ խոսում, ես խորհուրդ կտա այդ չլսեք, դուք դամավերցեք ձեր գիրկը կարդացեք, որ իմանաք Աստծո խոսքի ինչ ասում, որ մեկը սխալ խոսա, դուք կարակ ասեք, ոչ, դուք սխալ եք, Աստծո խոսքը սենց ասում ու առաջ գնաք, ասեմ ում կյանքնա դժվար, մեղավորի կյանքնա դժվար, գողի կյանքնա դժվար, մարդասպանի կյանքնա դժվար, գիտես ինչի, որովհետև ամեն նոր պիտի մտածի, այսօր կարողա բռնվեմ, այսօր կարողա բռնվեմ, գլուխը չի կարամ հանգիստնի բալիշին, ինձ մեկ մեկ գլուխը հանգիստեն, մենք բալիշին քնում են, չմտածելով, որ այսօր կբռնվեմ, թե չէ, ես մաքուր կյանք եմ ապրում, ձեռներս մաքուր է, այն մարդու համար է դժվար, ամբարիշտի համար է դժվար, քանի որ ավետարանի մեջ գրված է, ամբարիշտի համար խաղաղություն չկա, ամբարիշտի համար խաղաղություն չկա, այն մարդու համար է դժվար, որ մի ձեռով Աստծուն է բռնել, մի ձեռով Սատանային, մի ձեռով Աստծուն է բռնել, մի ձեռով աշխարհին, մի ձեռով Աստծուն է բռնել, մի ձեռով փողը, տունը, գործը, երկու ձեռով Աստծուն բռնել, կյանքդ կհեշտանա, կտեսնես, հույսը դիր Աստծո վրա, հավատքը դիր Աստծո վրա, Աստծո ողորմությունները և շնորհը ընդունիր, և կտեսնես, Աստված ամեն բան քո համար արել է, մնում է դու իրան
հավատալով առաջ գնաս, աղոտ կանես, եղոսկը կարդաս, իրան ճանաչիր, Տեր Հիսուսին ճանաչիր, որովհետև օրը գալիս է, որ մարդիկ թաքելու են, դուրս ասել են, Տեր, մենք քո անունից էս արենք, գեն արենք, բայց Աստված ասել է, ես ձեզ չեմ ճանաչել, երբեք չեմ ճանաչել, դրա համար ճանաչիր Աստծո խոսքով, կարդա Աստծո խոսքը և ճանաչիր Աստծուն, Եա բնություն է, եա ոնց է ինքը մտածում, ոնց է դա ճանաչել ես, որ դաժե լսես հակառակ ասես, իմ Աստված է տենց բան չեր անի, ես գիտեմ իմ Աստծուն, ես ճանաչում եմ իմ Աստծուն, ինչպես ցանկացած մարդ, որ լսում է բարեկամը մի հատ վատ բան արել, որ ասում են, լսել են քո տղեն սենց բան արել կամ հերը սենց բան անել, ասում ես, անհնարին է, ես իմ տղուն կամ հորը ճանաչում եմ, եթե սուտ եք լսել, սխալ եք լսել, մի բան վատ եք լսել, ճիշտ չի, որովհետև իմ տղեն կամ իմ հերը, իմ աղբերը, իմ քուրը, տենց բան չեր անի, նույն էլ Աստծո խոսքը տենց պիտի ճանաչես, որ Աստծուն ճանաչես, ու մեկը, որ սխալ ասում, ասում ես, անհնարին է, իմ Աստվածը տենց բան չեր անի, ես ճանաչում եմ իմ Աստծուն, իմ Աստված բարի Աստված է, լույս է, կյանք է, ողորմություն է, սեր է, ինքը տենց բան չեր կարա անի, ինքը քեզ չեր կարա ռակով հիվանդացնել, ինքը չեր կարա քո երեխու կյանքը վերցնել, քանի որ գրված է, Սատանան է գալիս գողանա, սպանի և թալանի և ավերի, բայց Հիսուս եկավ կյանք տա և ավելին, Հիսուս եկավ քեզ կյանք տա և առողջ կյանք տա, հարուստ կյանք տա, լավ կյանք տա, որ դու ուրախանաս քո ապրած կյանքով, եթե կարդաս ավետարանը, ասում ես Սաղմոսների մեջ, երկար կյանք տա միջև դու արդարին երկար կյանքա տալիս միջև ինքը հանգստան, ոնց էր, միջև ինքը լիովին վերջնինը հասկանա, այսինքն հասնի են պահին, որ ասի կյանքից կշտացել են, այդ է ուսում ասեն, միջև են պահը, Եզիկելի մեջ ասում է, Աստված քեզ կտա նոր սիրտ և նոր հոգի, ով Աստծուն գալիս է, նոր սիրտ, նոր հոգի է տալիս, եթե դու չես կարում հանգիստ կյանք ապրես, լավ կյանք ապրես, միգուցե նոր վերստին ծնված չես, Հիսուս Քրիստոսին ընդունի քո փրկիչ ու Տեր, և Աստված քեզ կտա նոր սիրտ և նոր հոգի, և դու կփոխվես, խնդրիր Աստծուց և կտրվի, ով խնդրի կտրվի, ով թաքի կգտնի, ով թաքի կբացվի, ով փնտրի կգտնի, Փառք Տիրոջը, ամեն ինչ տրված է մեզ, մնում է մենք հավատանք և ընդունենք Աստծո բարիությունը, Աստծո խոսքը, Աստծո սերը, և եթե իմաստություն ես ուզում ավետարան ասում է Աստծուց վախը, Աստծո վախը սկիզբն է իմաստությունը, Աստծուց որ վախենում ես, և երկուղն ես ունենում, Աստծուց երկուղը ունենում ես, իմաստության սկիզբն է, եթե երբ մյուս անգամ կխոսեմ դրա մասին, Աստծուց վախենալն էլ է պետք, Աստված է, մինակ սեր չի, այո, Աստված է, պիտի հիշենք, հա, մեր հայրն է, բայց Աստված է, պիտի վախենանք, չանենք այն բաները, որ ասում եմ մի արա, մենք սիրով, ես առաջ վախով էի պատվիրաներ պահում, հիմա սիրով եմ պահում պատվիրաները, որովհետև սիրում եմ ու հարգում եմ իմ Աստծուն, ինչպես մարդի է հորը առաջուց սկզբից վախով պահում է տան պատվիրաները, որ հերը չծեցի, բայց հետո հասնում է տարիք, որ սիրում ես, հարգում ես հորը, դա մար պատվիրաները պահում ես, նույն էլ Աստծուն հետենց, եթե պիտի Աստծուն էլ հետենց լինի, սիրով պահես, քանի որ սիրում ես, հարգում ես քո Աստծուն, Փառք Տիրոջը, գողանում ենք, շնորհակալ ենք մեր Հայր Աստծուն, խնդրում ենք մեր Հայր Աստծուն Հիսուս Քրիստոսի անունից, որ ձեզի նոր սիրտա, նոր հոգի տա, Սուրբ Հոգով լեսնի, ձեր մեղքերը ներիր, Հիսուսի արյունով ձեր մեղքերը ներված են, մաքրված են, սրբված են, և ձեր բոլոր հիվանդությունները բժշկված են, Հիսուսի վերքերով դուք արդեն բուժված եք, և հիմա հրամայում եմ Տեր Հիսուսի անունից, այդ ով ռակ ունի թող ինձ հիմա այդ ռակը չորանա, ով վախ ունի թող այդ վախի ոգին հեռանա, ով չար մտքեր ունի, թող է չար մտքեր հենց հիմա հեռանան Հիսուս Քրիստոսի անունից, հիվանդություն հեռացիր, հազ հեռացիր, գրիպ հեռացիր,
վիրուս հեռացիր Հիսուսյանունից, քանի որ Հիսուսի վերքերով մենք բուժված ենք, մենք առողջացած ենք։ Դու իրավունք չունես, իշխանություն չունես, մենք ունենք իշխանություն, հավատացաներս ունենք իշխանություն Հիսուսի անունից, հրամայելու, ոտնա հարանելու, չարի ուժերի, և մեզ ոչ մի բան չի դիպչի։ Եվ սուրբ հրեշտակները կանգնացնեն մեր չորս կողմը, պահում են չարը խավարից։ Ով գրված է Սաղմոս մեջ, ով Աստծուց վախում է, սուրբ հրեշտակները կանգնացնեն իրանց կողմը, պահում են։ Փառք Տիրոջը, գողանում եմ, շնորհակալ եմ։ Մենք Աստծով ենք արդարացված, մեր գործերով չենք արդարացված։